Երևանում ապաստանած հադրուցիները այս նկարներով են ուզում հիշեցնել բոլորին, թե ինչ էր կատարվում 35 տարի առաջ այս օրերին Արցախում։ Շարժում էր սկսվել, մարդիկ ստորագրություններ էին հավաքել, որ հայկական հեռուստատեսություն դիտել կարողանան։ Լիաննայի հայրն էլ այն արցախցիներից էր, որ արգելել էր իր երեխաներին ռուսական դպրոց գնալ։ Թեկուզ ես ռուսերեն լավ տիրապետում էի, պետք է գնայի հայկական ուղղված հոսքով դասարան, և դրա համար ինձ ուղարկեցին գյուղի դպրոց։ 1980-ականներին նախ Հադրութը ոտքի կանգնեց, որ Արցախը հայկական մնա։ Հետո հանրահավաքներ սկսվեցին Ստեփանակերտում, Երևանում։ Արցախն ուզում էր մայր Հայաստանին միանալ։ Նաև հիշում եմ շարժման առաջամարտիկների անունները, որ անընդհատ մեր տանը շոշափվում էր, մասնավորապես Արթուր Մկրտչյանի, Իգոր Մուրադյանի անունները։ Չկարողացանք պահել համազգային պայքարի արդյունքը, ազատագրված Արցախը, խոնարում է հայացքը Լիաննան։ Երևի թե մենք այդ հաղթանակի գաղափարը այնքան շատ էինք ուրճացրել ու այնքան շատ էինք ապրում դրանով, այդ հաղթանակի գաղափարով, որ չէինք մտածում, որ պետք է անել ավելին, որպեսզի գոնե ամրապնդենք այդ եղածը։ Պայքար կլինի, եթե դարձյալ համազգային գաղափար ունենանք։ Նոր հաղթանակների միայն մեկ ճանապարհ է տեսնում Լիաննան։ Երբ ժողովուրդը միասնական է, համախմբված է ու ունի հստակ գաղափար, նրան հաղթել հնարավոր չէ։ Արփիս Քեսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։